Արցախի հետ բարեկամացող ֆրանսիական քաղաքների թիվը վերջին 2 օրվա ընթացքում աննախադեպ աճ գրանցեց։ 3 բարեկամ քաղաքների թիվը 12 էր, այսօր արդեն 13։ Ինչ է ཐակնված այս վիճակագրության տակ։ Գործնական ինչ քննարկումներ կան հարաբերությունները խորացնելու համար։ Այս հարցերի պատասխանը հիմ գործընկեր Նորայ Հովսեփյանը փորձելու է ստանալ Շուշայի քաղաքապետ Արծիկ Սարգսյանից, ով 3 բարեկամության հերթական հర్చակագիրը ստորագրեց այս անգամ ֆրանսիական Սենտ-Էտիեն քաղաքի քաղաքապետի հետ։ Նորայ խոսքը Շնորհակալություն Ծովինար։ Իսկապես հետաքրիր վիճակագրություն է իսկ Շուշիի բարեկամ այրավելьевս, որովհետև Բերտա քաղաքը փաստորեն բարեկամական կապեր ունի ոչ միայն ֆրանսիական քաղաքների հետ, այնպես որ իմ հյուրը հաստատ ասելիք կունենա։ Բարի երեկո, պարոն Սարգսյան, շնորհակալություն զրույցի հերավերան ունենալու համար։ Շնորհակալություն հավերքի համար։ Սկսենք նրանից, որ Շուշիի բարեկամների պատվավոր շարքում քաղաքներ կան ոչ միայն ֆրանսիայից, ովքեր են։ Որեմա 2012 թվականին Լոս Անջելես քաղաքն է հարչակագրի ստորագրել, չնայած այս է ժամանակ քաղաքապետ չի, բայց 13 թվականին երբ որ եկան, ես ընդունեցի եկ, այդ պատվիրակությունը, դե Շուշի քաղաքում ծածվեց իրենց անվան Լոս Անջելես Համա բուراق, երկու տարի անց իրենց ներկայացույցը չեկավ, աիցելեց եւ գնաց եւ նորեր կան որ պիտի արդեն անցնեն գործնական քայլերի կապված ուսանողների հետ։ Ֆրանսիական ողջ քաղաքների հետ Բերտա քաղաքը բարեկամական կապեր ունի։ Վիլորբան քաղաքի հետ ենք բարեկամական հర్చակագյուստ ստորագրել, Բուրգլե Վալանս եւ արդեն երեք յլ ստորագրեցին Սենտեզեն քաղաքի հետ հర్చակագիր։ Los Angeles-ի մասին մի փոքր արդեն պատմեցի, բայց փորձենք մանրամասնել։ Հատկապես երբ խոսքը վերաբերում է հազարավոր կիլոմետրերի հեռավորությանը, դժվար է պատկերացնել գործնական կապեր քաղաքային համայնքների միջև, երբ որ կան տարբեր պատասխանատուներ, տարբեր ոլորտներ, տարբեր հոգսեր։ Համար ըստ երևույթին հենց դա էլ հիմք է դալիս, որ շատերը terahavator-ը վերաբերվեն Աբարեկամության այս հերճակագիրներին մոտովրապես այդպես եկան, ստորագրեցին, գնացին, լավ է, բայց ցորնական ոչինչ չկա։ Ձեր પરાգայում Շուշիի પરાգայում դա այդպես է, թե ֆրանսիական քաղաքների հետ և, որոշակի ցորնական հարաբերություններ ունեք ամենևինք։ Ես կարևորում եմ այն, որ նրանք իրենք Ճանաչում են Արցախը, արդեն ճանաչում են Արցախը եւ երեք քաղաքապետը կա, խոստացավ, ասма, միչեւ ես հర్చակագիր ստորագրելը, ես ցանոթացել եմ Շուշիի պատմությանը, հայազգի պատմությանը, դրա համար վստահ եկել եմ ստորագրեմ եւ արդեն իսկ նամակագրական կապեր կան օկակների հետ Վիլորբանի եւ Բուրգլեվալանսի քաղաքապետի համակարողական կապեր կան իրենք էլ հրավեր տվել էին անցած տարի դեկտեմբերին որ պիտի ներկայանային ուղակի ձգձգվեց ձկ չկարողացան ներկայանալ բայց կարծես արդեն սկսվել են սկսվել են շարժ կա եւ հուսով ենք որ առաջկայում արդեն ավելի ջեր ավելի գորձնական քայլեր կդեմեն <յակ> ա, շուշիում այսօր ի՞նչն է հիշեցնում կամ խորհրդանշում ֆրանսիական մշակույթը Ֆրանսիայի հետ ձեր կապը։ Որի մոզյան արিস্টագորցական ուսանողանը, որ ծածվելա Շուշի քաղաքում, հենց միանգամից դա ֆրանսիական ֆինանսավորում ունի, իեզնիկ մոզյանը ինքը Ֆրանսիայի մեջ աշխատում որպես դերձակ եւ մտածում էր, որ պետքա Շուշիում, Արցախում ինքը մի ուսումնարան բացի քրթական օջախ բացի իվրի մահանալուց հետո իրենքը տակը իրագործվեց Եվ այսօր էլ մեծ ուրախությամ կարող եմ նշել որ սինթեզին քաղակում են ուսուցի շնեդեր դոնորին վերապատրաստվել եւ միույն ժամանակ սինթեզին քաղակի քաղաքապետն էլ երեք նորից հրավիրել ասում ես ուրախությամ Այդ մասին կխոսենք այ դպրոցներում ֆրանսերեն ուսուցանող ու լեզուների ցանկում է թե չէ Այո կան նամանավանդ եզնիկ մոժանարեստա գործական ուսուցնարանում ֆրանսերեն եւ ռուսերեն են անցնում որպես օտար լեզու

հը ֆրանսերեն դիաբետում այն որևէտե 4-րդ դասից մինչև 10-րդ դասը դպրոցում ֆրանսերենի մնացել ուղակի որ չեմ օգտագործել ոնց որ մորացությանը մատը բայց այս երկու օրը ոնց որ արդեն հիշողությունս վերականգնում է ես կարծում եմ հասկանում ալիթներ կունենanak մի քանի անգամ էլ ամրապնդել եթե դատենք այդ այտայտելություների վիճակագրությամբ կարծում եմ յուրելի երկար սպասելու առիթ չլինի։ Վերադառնանք մեր զրույցին։ Սանդ էտի էսենտետի այնի հետ stolagrvat հర్చակագիրը հետաքրիր նրանով, որ դեռ միջև հర్చակագիրը stolagrelə գործնական կապեր արդեն կային։ Մի փոքր այդ կապերի մասին խոսենք եւ այդ կապերը խորացնելու հերանեկարի մասին խոսենք հա ինչպես նշեցի իեսնիկ մոզայանի ուսուցիչները տնօրենի գլխավորությամբ յուր ժամանակ վերապատրաստվել են հենց այդ ըն քաղաքում ինքը քաղաքը մեծ քաղաք է եւ ասորինտեր կան տարբեր քրթական օջախներ և դրա համար էլ գնացլին տե շինարական գազագերբություներ կան իրենք միանգամից այդտեղ են խորացել իրենց ուսման մեջ, իրենց այդտեղ են սովորել եւ նորից քաղաքապետը հրավիրեց եւ ասում է մեծ ուրախությամբ ես սպասում եմ որ ելի թող գան աշակերտ, աշկերտներ գան, ուսուցիչներ գան, նույս վա, վարպետներ գան վերապատրաստման եւ մենք այդքան աշմակը ձգտենք անելու եւ ինքնն է խոստացա որ մեծ ներդրում կանենք հենց եզնիկ մոզեան հրեստագործական ուսումնարանի համար գումար նշեցինք որ այսքան գումարի պետք է Գախնիկ է։ Ո՞նց է գախնիկ, չէ, ուղղակի ինքը ասաց 20 միլիոն, միջիվ 20 միլիոն Երևի, իհարկե, միջիվ 20 միլիոն դրամի ներդրում կկատարեն ու կլինի շարունակական։ Մի շարք անգամ ինքը ասում է, ես ուզում եմ եւ աշակերտների ընդունեմ ինձ մոտ, եւ լեզուն 18-ից ընդ եւ տեսնեն ասում է, իմ քաղաքը 170.000-անոց քաղաք է, ցենտիտին քաղաքը, եւ մի որ ժամանակ ասում է բժիշկներ, մեծ ցիրո բժիշկներ եկ ընդունենք, որպեսզի ասում է վերապատրաստվեն, շուտի կանացել են բժիշկները։ Շուշիի գլխավոր բժիշկը Միգին Խաչատրյանը մի քանի տարի առաջ ինչ իղել է այդ քաղաքում՝ երիտար պատրաստման, ինքն է այդ քաղաքապետի այդ հանդիպես հոսեցին, հիշ, հիշեց, հիշեցրեց որտեղ ա եղել եւ ավելի ուրախ էր քաղաքապետը որ մարտի կան որ գիտեն այդ իրենց քաղաքի մասին եւ մեծ դպավորություն ունեն Շուշին ինքն ի՞նչ կարող է առաջարկել իր համագործակցող քաղաքներին։ Այի իրենք նշեցի մասնակիցների վերապատրաստում, այցեր, փոխայցեր եւ այլն, նույնիսկ ներդրումներ կրթության ոլորտում։ Շուշին ինքն ինչ, ի՞նչ է առաջարկում արդեն իր բਾਰੇ կամ քաղաքներին։ Դե յերևի քրթական, մշակութային առաջին հերթին դրանք, հետո էլ արդեն եթե փոխ համագործակցենք Այցելություններ լինի, գիմանանք, էլ ինչա, ինչն ավելի կարևոր իրենց մոտ որն է ավելի զարգացած եւ դիափոխենք մեր մոտ։ Ի դեպ IT հราวերը երեք ստացակ սենտետի են մեկնելու։ Այո, հราวիրեց։ Դե հոսում կմեկնենք եւ ավելի դերում կցանոթանանք ու ավելի ջերմ կլինի մեր հանդիպումները, այնտեղ իրենց մոտ 20 թվական 2020 թվականին ընդ ընդ նույն ներդրույթներ են լինելու, որը որ խանգարмал, որ ինքը նորից գար շուշի չնայած, ասма աչքերը արցուն կոտում էր, որ պիտի բաժանվեր շուշից, ասма ցավալիա, որ ժամանակս քիչ է, որ չեմ կարողանում ասма ավելի եր կարմանամ, եր կարուսունածին շուշին, բայց ոչինչ։ Նույնքան հաջողություն ցանկացանք, որ 20 թվականից հետո նորից ինքը կայցելի շուշի ու ավելի գիտա թողը շարունակ։ Այնտես որ արժիվոր աշխատեք ֆրանսերենի վրա։ Իհարկե։ Շնորհակալություն պարոն Սարգսյան, իսկ ես խոսքը փոխանցեմ օրդերատվականի գլխավոր տղավարին, որտեղ շարունակում է աշխատել իմ գործընկեր ծովինար Բարխուդարյանը։ Կարծում եմ ֆրանսիական թեմատիկայով լրահոսոդերչիս parlը ծովինար